Շնորհակալություն ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, քննարկում ենք հարկային օրենսգրքի երկար սպասված նախագիծը։ Պարոն Պողոսյանը հանգամանալից ներկայացրեց օրենքի բնույթը, նպատակները ու հարցերին էլ պատասխանեց, բայց ուզում եմ ասեմ, որ այդ ամեն ինչը նոր չի սկսել, մենք արդեն 2-3 ամիս շատ մանրամասն այս նախագիծը քննարկում ենք ու ունեցել ենք մի քանի հանդիպումներ, այդ թվում ազգային ժողովի մեր տնտեսական հանձնաժողովի կից ստեղծված փոքր ու միջին ձեռնարկատիրության աշխատանքային խմբով, ունեցել ենք այստեղ ազգային ժողովի նիստերի դահլիճում լսումներ, առանձին հանդիպումներ ենք ունեցել շահագրգիռ կողմերի հետ, գրավատների, փոխանակման կետերի ներկայացուցիչների հետ եղել են աշխատանքային քննարկումներ, բայց այդուհանդերձ որոշ հարցեր դեռ մնացել են ու հույս ունեմ, որ այսօրվա ընթացքում այդ հարցերի մի մասն էլ իրենց պատասխանները ստացան ու կստանան, ինչպես նաև առաջինից երկրորդ ընթերցում կփորձենք, եթե կմնան էլի բաց հարցեր, այդ հարցերի պատասխանները տալ։ Նախ ուզում եմ ասել, որ անհնար է ունենալ այնպիսի փաթեթ, որը բոլոր կողմերի համար ընդունելի կլինի։ Միշտ լինելու են կողմեր, որոնք կշահեն, որոնք կտուժեն, ոմանք ավելի շատ, ոմանք ավելի քիչ, ու կառավարության ու նաև մեր դերը հավասարակշռված փաթեթը լուծումը գտնելն է։ Մի քանի դրույթների ուզում եմ անդրադառնալ։ Նախ, ինչ նպատակ ունի հարկային օրենսգրքի փոփոխությունների փաթեթը, շատ հակիրճ, եթե ասենք, ինքը 3 մեծ նպատակ է հետապնդում։ Առաջինը, որպեսզի տնտեսական ներուժին նպաստենք, այսինքն մեր բիզնեսը դառնա ավելի մրցունակ, հատկապես արտահանելի հատվածը և հարկերի վերաբաշխումը ուղղակի հարկերից դեպի անուղղակի հարկեր, հենց այդ նպատակն ունի։ Դրա հետ միաժամանակ ցանկացած ռեֆորմ պետք է նաև ֆինանսական կայունության ապահովման այդ էլեմենտը հաշվի առնի, դրա համար ինչքան էլ որ մենք ստվերից եկամուտներ բերենք, այդուհանդերձ պետք է վստահություն լինի, որ բյուջեն նաև կորցրածին համաժեք որոշակի եկամուտներ է ապահովելու, որպեսզի կասկածի տակ չդնենք բյուջեի կատարումը, և երրորդը պետք է ապահովի եկամուտների վերաբաշխման որոշակի ֆունկցիա, որի մասին ավելի մանրամասն կխոսենք։ Հիմա ուզում եմ 2-3 ավելի շատ աղմուկանաց թեմաների մասին խոսել։ Նախ, այս հարկային օրենսգրքի փաթեթում ներառված էր պետտուրքի մասին օրենքում փոփոխություններ կատարելու հարցը, որի վերաբերյալ հարցեր հնչեցին, և խոսքը հիմնականում գրավատների և փոխանակման կետերին էր վերաբերում։ Ինչ էր ի սկզբանե առաջարկվում, առաջարկվում էր, որպեսզի փոխանակման կետերի պետական տուրքը 50,000 դրամի փոխարեն սահմանվի 3,000,000 դրամ, իսկ գրավատների պետական տուրքը 100,000 դրամի փոխարեն սահմանվի 6,000,000 դրամ։ Դա բնականաբար տվյալ ոլորտում գործող տնտեսվարողների մոտ մեծ դժգոհություններ էր առաջացրել, մի քանի քննարկումներ ենք ունեցել, ու քանի որ կառավարությունը այս նախագծով ցանկանում է խթանել արտահանելի հատվածին, բայց սրանց արդյունքում շահում է նաև ֆինանսաբանկային ոլորտը, մեր մոտեցումը եղել է հետևյալը. Եթե ի սկզբանե նախատեսված չէր, որպեսզի այդ ոլորտը շահի, ուրեմն համամասնորեն այդ ոլորտից էլ պետք է տուրքերի ձևով գոնե մի մասը այդ եկամուտների հետ գա բյուջե, ոչ ամբողջությամբ, գոնե մասնակի, ու այդ համատեքստում ով ավելի շատ է շահել, նա էլ ավելի շատ պետք է վճարի։ Սա եղել է ազգային ժողովի կողմից մեր մոտեցումը, ու հենց այդ տրամաբանության վրա ենք մենք հիմնականում քննարկումն արել։ Հիմա այս պահին կոնկրետ թվերը չեմ կարող հնչեցնել, որովհետև առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ են դրանք վերջնական հստակեցվելու։ Ուզում եմ ասել, որ փոխանակման կետերի մասով ունենալու ենք մի քանի անգամ ավելի ցածր պետական տուրք, նույնը նաև գրավատների մասով, այսինքն ոչ թե 3,000,000 և 6,000,000, այլ մի քանի անգամ ավելի ցածր, և նաև մենք ունենալու ենք սահուն անցում, այսինքն սկզբից քիչ, առաջին տարին, հետո շատ, որպեսզի մարդիկ հնարավորություն ունենան ադապտացվել այդ փոփոխություններին։ Ունիվերսալ վարկային կազմակերպություններին հանդիպելու մասով խնդիր չկա, պարոն Բաղդասարյան, կհանդիպենք իրենց հետ էլ, բայց ուզում եմ ասել, որ այս փոփոխությունից, եթե մենք համամասնորեն նայում ենք, ամենաշատը շահում էր բանկային ոլորտը,
հետո վարկային կազմակերպությունները, հետո արդեն ինչում էր ամենակիչը, այսինքն գրեթե չեն շահում այդ փոխանակման կետերը, բայց այնպես էր ստացվում, որ այդ ամբողջ ծանրաբեռնվածությունը ընկնում էր հենց այդ ոլորտի վրա։ Իհարկե, այստեղ կար նաև վերահսկողության խնդիրը, որովհետև պետական տուրքը բարձր դնելով անուղղակիորեն նպատակ էր դրվում նաև բարելավել վերահսկողությունը այս դաշտում խաղացող տնտեսվարողների նկատմամբ, բայց պետք է այդ նպատակները տարանջատել ու այնպես չանել, որ մեկը մյուսի նկատմամբ գերակայելով այստեղ անարդարության զգացում ստեղծի։ Ու իհարկե համահարթի թեմայով ամենաշատ քննարկված թեմաներից մեկը։ Ուրեմն համահարթ եկամտային հարկը ես առաջարկում եմ եկեք բաժանենք պայմանական երկու մասի իր քննարկումը՝ տնտեսագիտական ու արժեքային կամ բարոյական հարթության մեջ։ Տնտեսագիտական տեսանկյունից քննարկումներ բազում անգամ արել ենք ու այն կարծիքները, որ ես ես վերջերս հանդիպում եմ, որ այս համակարգը տանելու է երկիրը փլուզման, սա չի աշխատելու, չնայած մենք համոզված ենք, որ սխալվում են այդ կարծիքը արտահայտողները, բայց խոստացել ենք, որպեսզի առաջինից երկրորդ ընթերցումն ընկած ժամանակահատվածում ազգային ժողովում կկազմակերպենք մասնագիտական քննարկում, որտեղ ոչ շատ, ասենք 10 կամ 15 մասնագետներ ամենատարբեր թևերից, քաղաքականացված եւ չքաղաքականացված կգան ու այդ քննարկումներին կմասնակցեն։ Ամեն դեպքում ուզում եմ ասել, որ այսօրվա հարկային համակարգը երաստիճան 23%, 28% եւ 36% ինքը անունով պրոգրեսիվ է, սակայն ըստ էության ինքը ռեգրեսիվ հարկային համակարգ է։ Ու մեկ-մեկ փորձ է արվում ներկայացնել, որ այս նախագծով կառավարությունը փորձում է հարուստներին օգնել ի վնաս աղքատների, բայց եկեք մենք մի հատ այն հարցին պատասխանենք, թե մենք ում ենք համարում հարուստ։ Եթե մենք հարուստ համարում ենք բարձր աշխատավարձ ստացողներին, եկեք մի հատ էլ դիտարկենք, տեսնենք այն մարդիկ, ովքեր որ դե յուրե աշխատավարձ չեն ստանում, բայց ասենք եկամուտներ ունեն հանձնված անշարժ գույքից կամ շահաբաժիններից, իրանք ինչքան են հարկվում։ Ասենք օրինակ գույքի դիմաց ստացված, անշարժ գույքի դիմաց ստացված վարձավճարը 10% է, իսկ օրինակ 2 միլիոն ստացողինը 36%, 2 միլիոնից ավել ստացողինը։ Այսինքն, եթե մենք նայում ենք ընդհանուր Հայաստանի հարկային վիճակագրությունը, մեր մոտ միջին էֆեկտիվ տոկոսադրույքը եկամտային հարկի 25%-ը։ Այս ամեն ինչը ես էլ եմ ասում, կարելի է քննարկել կամ մեկ այլ օրինակ բերենք, հա, վերցնենք օրինակի համար նախկին իշխանությունների օրոք միջին եւ բարձր պաշտոնյաներին, ինչքան է նրանց աշխատավարձը, ասենք 400, 500, 600 հազար դրամ, որ նայում ենք, ասենք իրանք հարուստ մարդիկ չէին, բայց ըստ էության ամենահարուստ մարդիկ հենց այդ մարդիկ էին, ու այդ փոփոխությունը, եթե մենք ասում ենք պետք է հարուստներին չօգնենք, սխալ է, հարուստներին, օլիգարխներին, նույնացնել են 1200 հոգու հետ, որոնց վրա տարածվելու է այս դրույքաչափը, ու նաև պետք չէ այնպես ներկայացնել, որ դրանից օգտվելու են միայն այդ մարդիկ։ Հակառակը, նպատակը նաև է, որպեսզի շահագրգռվածություն լինի, որ մարդիկ ցածր այդ աշխատավարձից բարձրան դեպի բարձր աշխատավարձ, այդ խանգարող գործոնները ինչքան հնարավոր է այս համահարթով պետք է լուծվեն։ Հիմա բարոյական կողմին էլ եկեք անդրադառնանք, սոցիալական արդարության տեսանկյունից, ուրեմն ոչ մեկը չի վիճարկում, որ հարկային դրույքաչափերը պետք է լինեն պրոգրեսիվ, եւ ոչ մեկը չի վիճարկում սոցիալական արդարության գաղափարը, բայց ինչպես ես նախկին մտքումս նշեցի, պետք է տարանջատենք, որոնք են հարուստ եւ ինչն է պետք հարկել։ Ու պարոն Պողոսյանը արդեն նշեց, կառավարությունը պատրաստվում է այդ խնդիրը լուծել գույքահարկի լրջագույն ռեֆորմի միջոցով։ Այդ ռեֆորմը ըստ էության ես այսօր մինչև լիագումարնիստը զրուցում էի պետական կադաստրի կոմիտեի նախագահի հետ, ու շատ տեմպով իրենք աշխատում են, մինչև տարեվերջ այդ փոփոխությունը արդեն կներկայացվի։ Ինչ է նշանակում, նշանակում է, որ մենք ավելի շատ հարկելու ենք ոչ թե եկամուտները, այլ հարկելու ենք մարդկանց հարստությունը։